Կարապետյան ի վերջո հստակեցվեց ով է լինելու ձեր վարչապետի տեխնացիոն, այդ հարցով ինչ-որ առանձին անարգի և բանակցություններ ընթանում են, թե չեն ընթանում, և դուք ձեր հարցազրույցներում բազմիցս ասել եք, որ համագործակցություն նախկին ուժերի հետ, այդ ուժերի առաջնորդների հետ չի լինելու Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի, սա ենթադրում է, որ նաև իրենց թիմից անձինքներ գրաբար չեն լինելու, որովհետև տեղեկություններ կան, որ մասնավորապես Հայաստան դաշինքի որոշ պատգամավորներ ակտիվ բանակցում են մեր ձևով շարժման հետ, որպեսզի Ռոբերտ Քոչարյանի թիմից սահուն անձնագրատարեն ձեր շնորհակալություն։ Առաջի հարցը վարչապետի տեխնացուի հետ կապված մենք ասել ենք, որ կներկայացնենք քաղաքական կուսակցության, քաղաքական ուժի ստեղծման հայտարարության ժամանակ եւ վստահեցնում ենք մեր հասարակությանը, որ տեխնացուն կլինի ընդունելի եւ շատերը բոլորը կհավանեն նրա տեխնացությունը։ Երկրորդ հարցը մենք հայտարարել ենք ուժերի հետ նախընտրական որևէ միավորման, ձեր թվարկած ուժերի հետ միավորման չգնալու մասին, բայց չենք ասել, որ այդ ուժերի որևէ ներկայացուցիչի հետ չեն գնա, այսինքն ինչպես հայտարարել ենք միշտ, յուրաքանչյուր պրոֆեսիոնալ, որը ունի մեծ փորձ եւ մաքուր ձեռքեր, կարող է մեզ միանալ եւ շարժվենք առաջ իրար հետ։ Տվյալ ձեր նշած իրավիճակը այս պահին չկա, բայց մենք պատրաստ ենք շատ ուժերի հետ, շատ թիմերի հետ աշխատել, գնալ առաջ եւ տեսնել, եթե կան պրոֆեսիոնալներ, իրենց ներգրավել մեր թիմ։ Իհարկե երկու նախապայմանով, ինչը ես ասեցի։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։